Բարև ձեզ։ Ուրեմն այսօր ազգային անվտանգության ծառայությունը հերքեց այն տարածված լուրերը, այն մեղադրանքները, թե իբր Բագրատ Սրբազանը եւ մյուս հայրենասեր մարդիկ Կրեմլի ագենտներ են, Կրեմլից միլիոնավոր դոլարներ են վերցրել, Կրեմլից ԿԳԲ-ի ագենտ են եւ այլ եւ այլ։ Այդ ԿԳԲ-ի ագենտի մասին ես արդեն ասացի եմ նախորդ տեսահոլովակում, ասել որ եթե այդպիսի հաստատություն չկա, այո, ԿԳԲ-ն ասացի, լուծարվել 1990 թվականին Ելցինն արա լուծարել, չկա այդպես բան, եթե նա չկա, ագենտը չի կարող լինել, բայց համենայն դեպս այդ աղմուկը բանը ԿԳԲ-ի ագենտ, ԿԳԲ-ի անդետ ագենտ փող էին տվել այդ իրանց Պորնոկորթի ֆեյքերին, մեյքերին, դե գիտեք, դրանց գիններ գիտեք, այդ ավելացրել էին ռսի, տակ սարքում եք ռսի գուբերնիա, բան սենց բան, հասա կյանքումդ քո ուղեղի մեջ գուբերնիա բառն եղելա բոզիցն, ոնց որ դու հիմա օգտագործվես, թե պարզա որ ասել են օգտագործի, ասացի նայե որ քեզ սարքում են ոչ թե վիլա է, այլ սարքում են թուրքի մի հատ սենց տեղ, որտեղ սաղիթ լույեն Թուրքի այդ ադրբեջանցու Թուրքի կողմից սարկած մի հատ այսպես տեղ, որտեղ սաղի լույեն։ Բայց դու հիմա 2000 դրամ ես վերցրել բոզի ծնունդ ու ասում ես, թե մեզ տանում են ռուսի գուբերնիա, դարքե որտեղ դու Թուրքի հետույքը լպստող ես եղել միշտել։ Այդ խավի մասին եմ ասում, այդ որ կոմենտներ են գրում, միջև հիմա գրում են։ Դե ես ասել եմ, մի անգամ եմ կրկնում, որ չկա աշխարում այդպիսի կոմենտ գրող մեկը, որ դենց գրի կոմենտ ռուսի ագենտ կամ գրի գնա սահման կամ գրի լափամանը սենց, բայց ինքն իր մորը կունած չլինի, դենց fake չկա։ Այդտենց եթե դա կինա գրողը, ուրեմն նրան էլ հեննա կամ ախբերնա քու։ Այսքան բան։ Դրանք այն խավը չեն, որ դրանց ասես ժեղ, դրանք այն խավը չեն, որ ասես համբալ, ատլախ, դրանք հայ ժողովրդի կակն են։ Այ հենց այ դրանց մասին։ Դե անցանք առաջ։ Այս բոզի թուլեկը, որոնք այս 2 ամիս շարունակ, 2 ամիս արդեն ինտերվյուներ են տալիս, բլոգերություն են անում, լրատվության մեջ հարցեր են տալիս նրան, դուք ագենտա, այսա ագենտա, սա ագենտա, դու պոյները չեն հասկանում, արա որ ոչ մի պետության մեջ դու չես կարող, դա անհետեթություն է, դու զգացես մեկը ագենտ է, ագենտի վրա կասկած ունես դու անձամբ, ինդիվիդուալ կասկած, դու պետքա դիմես քո ազգային անվտանգության ծառայության, ասես այսպես ագենտ կա, նա ազգային անվտանգության ծառայության, չէ, չկա, որովհետև դա իրանց գործն է, դա լրագրողի կամ այդ բոզի տղա բլոգերի գործը չի, բայց այդ կապ չունի։ Իրանք մեծ հաճույքով ասում են, դե հիմա լսեք արայ, չեմ էլ ուզում ասեմ, արա բոզի տղեն լավ բանա ձեր մոտ, արա բոզի տղեն, մեր հայ բոզի տղա էլ էլի քրենա սև նիվով, Արյունով ու խավով հերու չի էլի սրանցից։ Հա, հիմա այդ բլոգերները, այդ որ ասում էին, այսպես չեչոտ մորուքով մի հատ բոզի տղա կա, այսպես մի հատ այսպես մազերով մի հատ ուրիշ բոզի տղա կա, բլոգերը դեր, չգիտեմ ինչ խոսա, հետո այն Ամերիկայում այսպես ժամանակից շուտ ջերմակած այսպես այն մածուն մաքրելու բան կար, դրան յորշիկ են ասում սովետի վաղտ, որ մի հատ այ դրա նման մի հատ բոզի տղա եք, բայց եք այսպես տարբեր բոզի տղեք, տարբեր տեղերից մինչև հիմա կան, դուրս են գայս ռուսի ագենտ, ԿԳԲ, Բագրատ Սրբազան, այսպես արա բոզի տղեք, հիմա դուք դիներողություն խնդրեք, հիմա դուք պիտի ձեր վրա գործտի հարուցվի թե չէ, ես չգիտեմ պիտի հարուցվի թե չէ, ախր դուք տենց որ հանգիստ ֆրֆռում եք, հանգիստ այդ բաներ եք խոսում, դուք հասկանում եք որ դուք մեր երկիրը կոնկրետ հենց հիմա վերջին տարիներին այ դուք ձեր տենց այդ բլոգերությամբ, Facebook-ի գրառումներով, ստեղ-ընդեղ հիմար-հիմար խոսալով, ինտերվյուներ տալով բոլորի աչքի առաջ, բոլոր այդ հայերի աչքի առաջ դուք ես երկիրը տանում կողում եք Թուրքի տակ ու հասցնում եք վերջնական կործանման։ Ես հասկանում եմ, որ ձեր ընտանիքների, ձեր արյունը Թուրքա տենչում։ Ես հասկանում եմ, որ ձեր մայրերը Թուրքի խեր են տենչում։ Ու երբ որ հեսա այդ գիծը կբացեն, գիծը ինչա, միջանցքա ինչա, այդ միջանցքը մենակ ասել եմ գնալ գալու համար չի, այդ միջանցքից մտնելու են ու ձեր քույրերը, մայրերը, դուստրերը կարոտ Թուրքի ռի, ոտներս ենց չռելու են, ասեն եկեք, ես չեմ ուզում, որ ես երկրում մի հատ նոր սերունդ ծնվի 2040-50 թվերին, թուրքահայ ատլախայ ձեր նման կեղտ, ձեր ընտանիքի արունն է դա, ես
Հետևորդներին, լսողներին չեմ ասում։ Ես ասում եմ այդ մարդիկ, որոնք զրպարտել էին։ Արա, եթե այդ մարդը զրպարտել, հիմա լսեք, դուք հետևորդներ, դիտողներ, դուք տեսել եք երբևէ այդպես այս վերջին շրջանում այդպես մի հատ բոզիտով որ գրում էր կամ խոսում էր կամ ինտերվյու էր տալիս, ասում էր Կրեմլից միլիոնավոր դոլար են, լրագրող կլինի, բլոգեր կլսել եք, տեսել եք, հիշում եք, մի հատ կարա գնաք էլի դրան նայեք, տեսեք դեմքը ով է, կարա մի հատ վերհիշեք կամ կարա մի հատ ինքները ձեր համար պարզեք ով էր, ինչի էր տենց ասում, ես գնացեք այդ իրա YouTube-ը մտեք, մի հատ դեմքին նայեք, տեսեք ինչ ասում հիմա, ինչ ասում, ինչ ասում, եթե դրան փողոցում տենակ, պարզա չէ, որ դուք պիտի միանգամից հասկանաք, որ ահա ձեր առջև է բոզի տղա, նատուրալ բոզի տղա, էլի են, գիտեք ինչ, ես իմ գրքում հայոց պատմության մեջ, չնայած դա հայոց պատմությունը, բայց ի վերջո դե մի քիչ բաց է գրված, ես գրել եմ, թե ինչպես առաջացավ բոզի տղաները, դրանք են 90-ականների հիմնականում, 90-ականների մարմնավաճառներն էին, որոնց մոտ երբ որ գնում էր կլենտ հաճախորդ, սրանք միշտ գիշերները, երեկոյան, ասում են մի քիչ կամացել են, հերեխես տղես կողքի սենյակում քնած, այ դրանք այդ քնածներ են, բայց դրանք մի օկտի զարթնե, ինչ է ասել եմ, ավելին կա, կա որ ծնողները ոչ թե չէին թողում քնի, արտնաստում էին, որ իրանց մի հատ ինչ-որ պետքա մամաներին տենց բան, այ դրանք էլ այդ սորոսականներ, սենց բաներ, իբր թե արեմըտ, արա ֆեզնից ինչ արեմըտ ամետ, արա իբր թե իրանք արեմըտ ամետ են այդ բոզի թուլեկը, այն մյուսներին ասում են ռսի ագենտ, այդ դու արևմուտքից, Եվրոպայից, Ամերիկայից կյանքից մի բան հասկանում ես բոզի տղա, դու գիտես որ տենց երկիր որ դու ընկա, քո մաման ընդ է առաջինը կունեն, ամենատոլերանտ երկրում, որն ուզում ես լինի Շվեդիա, Հոլանդիա, Դանիա, մտար մի երկու սխալ բան ասացիր մամատ կունեն, բոզի վաստակներ, ես ինչ բան ասենք հիմա դուք զրպարտել եք մարդուն, բոզի տղեք, մարդ եք զրպարտել, ու մենակ մի մարդու չեք զրպարտել, դուք լիքը մարդու ասել եք Կրեմլի ագենտ, դուք փող եք տվել, դուք ունեցել եք լսարան եւ ձեր բոզի տղա լսարանը հավատացել է մյուսներին մտել գրել է Կրեմլի ագենտ, դուք խառնշտել եք այս երկիրը, արա դուք խառնաշփոթ եք գցել, դուք զրպարտել եք ու հիմա դուք պիտի սենց բրծնեք գնաք, արա գոնե դուք հիմա պիտի դուրս գաք ու ձեր այդ կանալներով գոնե ասեք ներողություն, կներեք սխալվել ենք, ազդեցության տակ ենք եղել, խմած ուրա ծակված ենք եղել, մի բան ասեք, հո դուք վերջնական բոզի տղա, ինչի՞ եք զարմանում, արա դուք բոզի տղա եք, նենց ոչ սիրելի հետևորդներ, դիտորդներ, հենց տենց կտեսնեք այդ որ YouTube-ում, TikTok-ում, այդ ասում եմ մի հատ կացե չեչոտ մորուքով, դու ես իմ ընդեն ինչ-որ են յորշիկ հիշացնող Ամերիկայից, սենց մազերով մետ բոզի բաստակ, սենց բոզի տղեք, հելի են, որ գիտես, սենց տենակ մետ հարցրեք, ասեք, կարող է պատա հիմա իմանանք մամատ ինչքանա վեկալում կամ ինչքանա տալիս, որ իրանք ունեն, բոզի տղա, հասարակության կեղտ, ազգի քակ, դուք էտ եք, հարա, դուք էտ եք, ու ես անգամ ես, չգիտեի, որ այս աստիճանի բոզի թուլեք կան ես երկրում, որ հիմա տենց կարան իրանք գլուխները կհատը, եթե ասեցին հատը, այդ դուք մարդ եք զրպարտել բոզի տղեք, եթե դուք հիմա չեք դուրս գայիս ներողություն խնդրում, ես հանգիստ ոչ թե կարամ ասեմ, ես կարամ ապացուցեմ, որ դու բոզի տղա ես, դու ներողություն պտի խնդրես, դու պտի ասես ես սխալվել եմ, բոզի տղա, այս սենց են անում, այս բոլորի հայոց պատմությունը, այս հայոց պատմությունը հենց հիմա տեղ են բոլորի աչքի առաջ, որ դուրս եկան տասնյակ 20-30 բոզի վաստակ, կատարում էին սրան նրա հրամանը, սրան նրան ասում զրպարտում էին, չարախոսում էին, կեղտոտ բաներ էին ասում, կռիվ էին հրահրում, այսպես բաներ, Կրեմլի ագենտ ասեցին մարդկանց, ԿԳԲ-ի ագենտ ասեցին մարդկանց, մարդկանց մեղադրեցին, որ միլիոնավոր դոլարներ, այ տեսեք, ով ասել է միլիոնավոր դոլար բառը, նրա մորը, նրա աչքի առաջ, թող ունի ադրբեջանցի պայմանագրային զինծառայողը, բայց ինքը կարող խանդի զգացում ապրի, որտեղ ինքնա սովորեց բանն անել, նրանք սաղ մորակ ունեն, շնորհակալություն։